Şahsirelinir urema ais patgama koronavirüsü artıv yev inşpesen karok mezi paşpanen kas hivanduchan hantep karevore vor imanank vor stressi level-ը պետք է ցած պահենք սիրելիներ, որովհետև այս վախը գոյություն ունի, ճիշտ է, իրականություն է եւ բնական է, որ բոլորը վախենան, երկմիտելեն, բայց պետք է կարողանանք exercise անենք, փորձենք, որ stress-ի level-ը ցած պահենք, որովհետև stress-ի level-ը եթե բարձր լինի, սիրելիներ, այդպիսի ժամանակ cortisol hormon-ն է սարքվում, որը cortisol hormon-ը սիրելիներ, նույնպես adrenalin gland-ից adrenalin hormon-ն է սարքվում եւ այդ հորմոնները վնասակար են, թույն են, որ գալից են եւ մարմնի immune system-ը, մարմնի կարողության ազդում են, վնասում են եւ եթե այս վիրուսը մեր շուրջը լինի, երբ որ այս cortisol hormon-ը ազդեր է մեր մարմնին, մարմնի կարողությունը immune system-ը իջնում է եւ ավելի շատ հնարավոր է որ մենք այս վիրուսը ստանանք, ուրեմն կարևոր է որ stress-ի level-ը ցած պահենք, որ immune system-ը բարձրացնենք։ Stress-ի level-ը ցածր պահելու համար սիրելիներ, այս գործերն են կարողանենք, որը մեկը deep breathing, խորը շունչ քաշելն է, մյուսը imagery անենք եւ visualization, meditation, self hypnosis եւ deep breathing, այս գործերը որ կատարենք օրը 3 անգամ, առավոտը 10 րոպե, ճաշին նույնպես 10-15 րոպե, ճաշից հետո, ուրեմն meditation, relaxation, yoga եւ deep breathing օգնում է որ stress-ի level-ը իջնի եւ մեր immune system-ը բարձրանա, որ այս coronavirus-ի դիմաց ավելի ուժեղ լինենք, որ մեզի չազդի։ Տունը մնացեք, stay home, please.